Ես դիմում եմ Արտակին գործոց նախարարությանը մեկ հստակ պահանջով։ Այն է, որևէ մեկ պայմանագիր, թուղթ կամ որևէ նախնական պայմանավորվածությունը նշմարող որևէ մի քայլ չարվի, միչև չլինի հենց առաջի համարով այս պահանջը, որ այստեղ արտացոլված է. Ազատություն և վերադարձ բոլոր գոնե պաշտոնապես ճանաչված զինգերիների և հիմնականում պատանդների։ Եվս մեկ անգամ պատասխանեմ այն հարցերին, որ այդ ինչ պետք է տա, որ դուք գալիս ու խոսում եք։ Եթե խոսում ենք մենք այս քանով, շատ քիչ բան կարող է տալ։ Բայց եթե այստեղ կանգնած ոստիկանները իմանան, որ իրենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի են և միայն հետո ոստիկան, և երբ որ ամեն մեկը առանձին իր տանը, իր ընտանիքի անունից կդիմի հենց այս հարցով, լինի դա միջազգային հանրությանը, լինի դա Հայաստանի Հանրապետության իշխանությանը, այդ ժամանակ որևէ մեկը չի կարող դիմադրել այդպիսի պահանջի։ Ուր եք տղաներ, հո ձերքեր ոլորելով չէ, որ դուք իրականացնում եք ձեր ծառայությունը։ Ճիշտ ժամանակն է դուք ցույց տաք ձեր մարդկային դեմքը, ինչու եմ ասում, որովհետև սա մարդասիրական իրավունքի ներքո պահանջ է։ Մի անգամ տար չկա այդտեղ քաղաքականության, այն էլ իշխանությանը զավթելու մասին։ Եթե դուք դա չեք անում, դուք Հայաստանի Հանրապետության ոստիկանություն չեք, այլ դուք միանում եք բոլոր այն ուժերին, որոնք սպասարկում են թուրք ադրբեջանական հայերի հանդեպ ցեղասպանական քաղաքականությունը։ Դուք համահարցակից եք դառնում այդ միջազգային բոլոր տիպի հանցագործությունները կատարող Իլհամ Ալիևի ու նրա աշխատակազմի և վարչակազմի։ Ես դիմում եմ նորից մեր հանրությանը, ամեն մեկդ ընտանյոք հանդերձ ձեր բարեկամներով, ձեր հարևաններով, ձեզնից ոչ մի բան չի պահանջվում, ձեզնից պահանջվում է միայն մեկ բան, լինեք գոնե արդարանակ դուք ձեր խղճի առջև։ Եվս մեկ անգամ կրկնում եմ, բոլոր Հայաստանի Հանրապետության հասուն տարիքի մարդկանց եմ դիմում, դուք եթե չեք պահանջում այս բոլոր մարդկանց ազատությունը, եթե դուք չեք պահանջում, որ անհայտ կորածների վերաբերյալ այդ թվում և այն բենզալցակայանի մոտ անհայտ կամ անհետ կորած մարդկանց ճակատագրերը պարզելու համար, եթե դուք չեք պահանջում, որ վերջ տրվի ոչ միայն պատմամշակութային արժեքների ոչնչացմանը, այլ ուղղակի ամբողջ արցախահայության այդ բունը ոչնչացնելու, դուք արժանապատվություն չունեք, դուք արժանի չեք լինել Հայաստանի Հանրապետության քաղաքացի, դուք չեք կարող ասել, որ կատարում եք պետական ծառայություն։ Իշխանավորներին, որոնց դուք ծառայում եք, ևս ձեռնտու է այն դեպքում, երբ որ իրենք չեն դիմում, դիմի ժողովուրդը, որ իրենք էլ ասեն, տեսեք, դա ժողովրդի պահանջն է։ Երբ որ իշխանությունը մի բան չի անում, հասարակությունը պետք է տասնապատիկ ավելի շատ անի, և դա իշխանության դեմ պայքար չէ։
da, arjanapatvutyan, ait tvum yev Hayastani Hanrapetutyan, yev ammen mekis arjanapatvutyan hamar khnnutyun e. Yev ais arumov ekek yevs mek ankam azatutyun Artsakhi razmakhagakakan ghekavarnerin, azatutyun bolor razmagerinel yev patantnerin, yev hstaketsnenk na ov hamadzayn chi Israhet, na tsarayume ail petutyan shaherin. Aispes depi bogok hamazgayin hamazhogovortakan vor tasnyak hazaravor dimumner hasnen hasseyaterin. Mez boloris kaj voch miayn arogchutyun ayl yev kajutyun chen krakelu mez ait namakneri hamar. Sa et teghe che menk krakvelu enk nersits. Մենք իրար աչքերին չենք կարողանալու նայել։ Չմեղադրեք որևէ մեկին աչից, ձախից, վերևից, ներքևից։ Դա մեր պարտականությունն է։ Դա մեր բարոյական պարտականությունն է։ Այնպես որ ես ուղղակի որպես Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների առաջի պաշտպան, թույլ տվեք պահանջատիրությամբ հանդես գալ։ Բոլորդ դիմում եք, պահանջում եք ազատություն մեր ռազմագերիներին և